Alo. Aa, Tarcan. Ah be. Չէ, էլի, այսօր չէ, չեմ կարա։ Ոմնա վաղը օրվա մեջ կզանգեմ, կգաս կտանս աղկերս, որ ստեղ լինեմ, էլի։ Ահ, լա, լա։ Դավիթ։ Դու ստեղ ինչ ես անում։ Մենք պետք է խոսենք։ Իսկ դու ինձ հարցրել ես, ես ուզում եմ խոսամ քո հետ, թե չէ։ Բարև ձեզ, Տիկինալիս։ Բարև։ Լավ եք։ Լավ եմ։ Իսկ Մարիան տաննա։ Չէ, դուրս է եկել։ Պարզան։ Զանգել ես չի պատասխանել։ Չէ, չեմ զանգել, որոշեցի մի անգամից գալ։ Բայց դուք մի անհանգստացեք, հիմա կզանգեմ։ Լավ կանես գնաս, չեմ ուզում ընդհանրապես քո հետ խոսալ, անցած անգամ ինձ լրիվ հերիք էր։ Չեմ եկել, որ վիճենք։ Լուրջ, բա ինչի համար ես եկել, չլինի սխալը դես հասկացել։ Պաստորեն դու էլ չգիտես ինչ ես եկել։ Իրավիճակը հենց սկզբից էլ սխալ է դասավորվել, ես եկել եմ, որ խոսանք ու հասկանանք։ Այդ որ իրավիճակն էր սխալ։ Աղբորս գլխին անիմաստ տեղը սարքելը, թե նշանացիդ վատ պահվածքը, որ դեպքի համար ես եկել հասել ստեղ։ Չեմ կարծում, որ Աբուլի համար գայր, իսկ երկրորդի մասով ես ընդհանրապես բան չունեմ ասելու, գնա նշանացիդ հարցակննի։ Կարողա թողնես ես էլ խոսեմ։ Լավ չի չէ, որ չեն ուզում քեզ լսել, հաճելի չի չէ։ Լիլիթ ինձ համար օտար մարդ չի, հարազատը, տան անդամը։ Ես վստահ եմ, որ դու էլ իմ տեղը նույն բանը կանեիր։ Պատկերացրեք, քո հարազատ մարդը գալիս քեզ ասում է, որ իրեն խփել են 18 տարեկան աղջիկ, ինչ կանեիր։ Մի խոսքով եկել ես, որ նույն բանը պատմես։ Չէ, եկել եմ ասեմ, որ թյուրիմացություն ա եղել, որ ես չպետք ա մենակ Լիլիթին լսեի։ Սխալ էր դա։ Էդ ոնց։ Հենց հերթը ասավ քեզ, դարձավ թյուրիմացություն։ Համասանում է, տենց է սովորասնում, եթե ուրիշնա ուրեմն սխալա, եթե դու ես ուրեմն թյուրիմացությունը, թե դժվար է ուղակի ասել կներես, կարող է դիպլոմը ձեռիցդ վերցնեն։ Եթե դժվար լիներ, էստեղ չէի գա։ Բա ինչի համար ես եկել։ Մարդու խոսքը կտրելու վատ սովորություն ունես, գիտես։ Չէ, ուղակի չեմ կարողանում քո նման մարդկանց հետ շփվել, ոչ էլ ուզում եմ ընդհանրապես լսել, չեմ սիրում, երբ ինձ վերևից են նայում։ Ու հենց զգում եմ, որ ինձ վերևից են նայում, ուղակի թողնում ու գնում եմ։ Շատ սխալ կարծիք ես կազմել իմ մասին։ Ես միշտ բարձրաձայնում եմ իմ սխալները ու թերությունները։ Այդ մեկ։ Երկրորդ հերթին ես մարդկանց վերևից չեմ նայում ու երբեք չեմ համարում ինձ վերևներից։ Իսկ երրորդ, չեմ եկել, որ համոզեմ քեզ, եկել եմ իմ հանգստության համար։ Ես շատ բաներ եմ իմացել ու շատ բաներ իմ համար պարզ են դարձել։ Ես ինձ հիմա շատ վատ եմ զգում, որովհետև այս պատմության սխալը ես եմ։ Անսխալ մարդիկ աշխարհում չկան, ու ես էլ քո պես չեմ հասկանում այն մարդկանց, ովքեր իրենց սխալը չեն ընդունում։
Ես սխալ եմ ու ընդունում եմ իմ սխալը ու չեմ կարծում, որ սխալս ընդունելով քո աչքերում կցածրանամ։ Ես չպետք է քո հետ վատ խոսեի։ Ես պետք է Աբուլին հնարավորություն տայի, որ խոսեր ու արդարանար։ Չպետք է մենակ Լիլիթին հավատայի։ Ես կան արդարանալու կամ բացատրելու փոխարեն, ուղակի կարա իր ասեր կներես։ Այդ տենց բառը, մարդիկ ասում են, երբ սխալ են լինում, ինստիտուտում չեք անցել։ Մարիա, ուր ես, արագ զանգի։ Չեմ խանգարում, չէ՞։ Չէ, արի։ Գրիգիս նորություն կա։ Ու դե իրանց տղեկից մեկն է խոստով անել, ասում է ես եմ պահակին հրել, ուզեցել է ոստիկանություն զանգի, ես էլ փորձել եմ հեռախոսը խլեմ ու տենց հրել եմ։ Մի բան էլ կա, Գրիգը խանութում չի եղել, ինքը դրսում սպասել է, երևի ապահովության համար, մի խոսքով ինքը խանութում չի եղել։ Ուրիշ ինչ եք իմացել։ Պահակի հեռախոսով շտապ օգնություն զանգողը Գրիգն է եղել։ Հա, ես եմ զարմանում, բայց հաստատ Գրիգն է։ Մի խոսքով, իրան էլ պահելու իմաստ չկա, մինչև դատը ստորագրությամբ ազատ կարձակենք։ Չգիտեմ ինչ ասեմ։ Գլուխս արդեն պայթում է, անգամ չգիտեմ ինչ ռեակցիա տամ։ Ճիշտ ես ասում, Ռուբ ջան։ Գրիգի մասին շատ քիչ է ինֆորմացիան, մարդ չգիտի ինչ անի։ Պարզվում է, Գրիգի հերը ռոզիսկի տակ է սպանության համար Վրաստանում։ Երկու տարիա չեն կարում բռնել։ Այդ հարազատներն է տուժածի։ Երկու անգամ կամ ավելի շատ փորձել են Գրիգին վնասել, բայց չի ստացվել մոտ նրա։ Հսկողության տակ են պահել, վախտը բերել է։ Ինչ։ Հա, մայրն էլ է շատ ծանր վիճակում, ոնց հասկացա չի խոսում։ Ռուբ գիտե, որ սենց ծանր ես տանելու։ Հա, ես անորոշությունը սպանում է ինձ, ոնց որ վերքիդ վրա անդադար աղլացնեն։ Ինչ անում ենք, պետք է արագ անենք, լսում ես Ռուբ, շատ արագ։ 15 տարի տարապել եք, ես իչա ձեր վիճակը, համքա ու համ նոնայի, սենց չի լինի, աղբեր։ Եթե ինֆորմացիա հավաքելը սենց դժվարը, ուրեմն պետքա, պետքա տեստանենք, բայց նոնան այդ շատ ծանր կտանի, բարդ կլինի, կանենք սենց, նոնան չի իմանա դրա մասին, այդ Գրիգն էլ չի իմանա դրա մասին։ Աշուտ, մենց բաներս պատմում, որ խղճիս վրա ազդում է, բայց ես պետք է իմանամ, ես ճիշտը պետք է իմանամ։ Հա, Ռուբ ջան, ես տենց էլ արա, ինչ է եղել, արա գանում են, ու քո ասացի պես, մարդը չի իմանա։ Մի տեսակ շատ չես ծանրացնում ամեն ինչ։ Դու էլ սկզբում էր ծանրացնում, չէ։ Ես այդքան փորձեցի քեզ բացատրել, բայց դու ոչ լսեցիր, ոչ էլ փորձեցիր հասկանալ։ Հերիքա, հասկացա, արդեն ասեցի, չէ՞, որ սխալ եմ։ Լավ, գնա, ես հպարտ չեմ, ներում եմ քեզ։ Կներես։
Տեսար, որ բարդ բան չկա։ Լավ, արի փակենք այս թեման, հուսով եմ հասկացանք իրար։ Մի բան էլ, այսքան խոսեցինք, մոռացա ասեմ, աղբերդ հիվանդանոցում է, ես արդեն գնացել տեսել եմ իրեն, բայց ոչ մեկին ոչ մի բան չի ասել, ու իր համար այդ նորմալ է, բայց կարծում եմ, քո իմանալը ճիշտ կլինի։ Լսի, ես ու աղբերս, որ իրար հետ քիչ ենք շփվում, այդ չի նշանակում, որ ես իրենից անտեղյակ եմ։ Ես թեկուս հեռվից, բայց միշտ իրեն հետևել եմ, ու իր համար ամեն ինչ արել եմ։ Հիմա էլ գիտեմ, որ հիվանդանոցում է, ու էլի ամեն ինչ անում եմ։ Ավելի լավ, ես գնամ, լավ մնա։ Շնորհակալ եմ։ Գիտենք, մենք տենց բառը չգիտենք։ Կարելի է դուրը թակել, նոր մտնել։ Լամյատես ձևերիցը դուրս արի հելը։ Մոռացել ես, որ արդեն ամեն ինչ գիտեմ քո մասին, թե ինչ որ բան կա, որ թաքցնում ես էլի։ Հիմա ինչ, ամեն անգամ պետք է երեսով տաս։ Ասում ես, ինչ տվյալներ ունես դրանից։ Ես ոչ մի բան չգիտեմ, ինչ ասեմ։ Լսի, քո կարծիքով դիմացը տա 2 տարեկան երեխա է կանգնած, այսքան ժամանակ, որ ոչ մի տվյալ չես իմացել, ո՞նց ես հետը շփվել։ Մենք ընդամենը հանդիպել ենք, եկել է համալսարան, բայց ուրիշ ոչ մի տվյալ չունեմ, խնդրում եմ, հա դուրս արի, գլուխս ցավում է, այսօր շատ ծանր օր եմ ունեցել։ Լսի, դու ո՞նց ես համարձակվում այսքանից հետո իմ աչքերի մեջ նայես ու սուտ խոսաս, Լիլիթ։ Ես պիտի այսօր դրա աղբորը գտնեմ, լսում ես։ Կամաց, Ռաֆ, հենց ես անելու, մաման լսի, ասում եմ, տվյալ չունեմ, ի՞նչ ես ուզում։ Հեռախոսը դուրս տեղ։ Ի՞նչ։ Հեռախոսը ստեղ դուր։ Լավ էլի։ Անես չանես, ես վերցնեմ, Լիլիթ։ Մենակ Facebook-ի edge-ը ունեմ ու հեռախոսի համարը։ Ուրիշ ոչ մի տվյալ չունեմ, Ռաֆ, երթվում եմ։ Այդքանն էլ է, Էրիկ։ Այսինքն գրիգին բաց են թողել։ Հա։ Բա ժամը քանիսին, երբ կգա։ Ժամը ինչ կապ ունի։ Ինչի՞ է քեզ ժամը տենց հետաքրքրում։ Ոնց, դու չես հասկանում, Ռուբեն։ Չէ, չեմ հասկանում, որովհետև չգիտեմ ինչ կա մտքումդ։ Իսկ ես մտածում էին, ինչ կա իմ մտքում, քո մտքում էլ կա։ Պարզվում է, չէ։ Հենակ ես եմ Վահանի մասին մտածում։ Նոնա։ Բա որ հետ երեխեն դուրս գա, որտեղ է մնալու։ Դրսում, հա, նստարանների վրա։ Իսկ դու ինչ ես առաջարկում։ Իսկ ես մտածում էի, որ դու կառաջարկես, որ դու առաջին քայլը կանես մեր տղայի համար։ Բայց ոնց տեսնում եմ, ամեն ինչ շատ իզուր է։ Դու ինչ ուզում էիր, ես արեցի։ Գրիգը հիմա ազատության մեջ է, հիմա ինչ ես ուզում։ Ռուբեն, այդ երեխեն ոչ մեկ չունի ստեղ, ոչ հարազատ ունի, ոչ բարեկամ, ոչ ընկերներ, իր հարազատները մենք ենք։ Ու հիմա ինչ անենք, եթե նույնիսկ ինքը շատ հարազատներ է ունենալ, ես չէի թողել, որ ինքը գնար, ինքը պետք է այս տանը մնա։ Մամ, ես արդեն չափից շատ անոնա։ Մենք դեռ ոչ մի բան չենք պարզը, իսկ դու արդեն տուն բերելուց ես խոսում։ Պետք չի։ Միշտ ապի, վտանգավոր է։ Լավ, բա ինչ անեմ, նստեմ սպասեմ ինչ-որ նորության։ Լսի, ես հոգնել եմ այդ նորությանը սպասելուց, դու ոչ մի քայլ չես անում, մենակ խոսում ես։ Լավ, ես տուն կվարձեմ, թող ինքը գնա ապրի։
Չէ, Ռուբեն, ի՞նչ ես խոսում, չէ, տենց բան չանես, Վահանը պետք է մեր հետ ապրի, իրա տան մեջ։ Մամ, մտածում եմ պապան ճիշտ է ասում, արի մի քիչ էլ սպասենք։ Իսկ դու քո ձենը կտրի, չեմ ուզում քո ձենը ընդհանրապես ես տան մեջ լսեմ։ Առաջինը քո խիղճը պետք է տանջեր, դու պիտի ասեր, որ Վահանը պետք է գա ու ես տանը ապրի։ Նոնա, այնպես ես չարացել, որ չես նկատում, թե դիմացը տով ա նստած։ Ես թույլ չեմ տա, որ իմ ներկայությամբ Մարիային վիրավորես, կարողացիր կառավարել քեզ։ Մի ամբողջ ընտանիքի քո կապրիզներով խառնել ես իրար, այստեղ ոչ մեկը քո կամակատարը չի։ Լավ, Մամերիկա, կնոջդ հասկացրու։ Հետո, մամ։ Ես լռում էի, եթե նկատեցիր, լռում էի, մտածում էի, ձեր ընտանիքն է, դուք խոսում եք, բայց ամեն ինչ իր սահմանն ունի։ Ես կթողնեմ, որ քեզ նեղացնեմ։ Պետք չի մամայիս նեղանալ, իզուր ես նեղանում։ Դու շատ լավ գիտես մամայի բնավորությունը, ինձանից էլ լավ, համել դու սխալ էիր։ Ես քեզ հազար անգամ ասել եմ, Մարիայի հետ այդ տոնով չխոսես։ Ինձ ոչ մեկ չի հասկանում, ոչ մեկ, բոլորիդ աչքի փուշն եմ դարձել, բոլորիդ Մարիային եք պաշտպանում։ Ռուբեն մի օր եղել է, որ ինձ հարցնես, ոնց եմ, ինչ եմ անում, ինձ լավ եմ զգում, թե չէ, եղել է, որ մի օր նստես ու աչքերիս մեջ նայես։ 15 տարի դու խուսափեցիր ինձանից ու շարունակեցիր դես ցավով ապրել։ Ինչ ես խուսափում ինձանից, խնդրում եմ քեզ, գոնե հիմա, եթե հնարավոր է, ընդառաջի ինձ ես հարցում։ Ախր Նոնա ջան, ես չեմ ուզում, որ դու սխալ մարդու հետ կապվես, սխալ մարդու մեջ գտնես կորցրածը, չեմ ուզում, ցավը տանեմ, չեմ ուզում։ Ռուբեն, ես զգում եմ, որ Գրիգը մեր երեխին է, իմ սիրտը վկայում է, հասկանում ես, ու հաստատ իմ սիրտը չէր սխալվի։ Այ, եթե բոլորը քո նման սրտին հավատային, սրտով առաջնորդվեին, էլ օրենքը ում էր պետք։ Նոն ջան, մենք այն իրավիճակում չենք, որ ընկնենք զգացմունքների հետևից ու որոշում կայացնենք։ Ես թքած ունեմ բոլորի վրա, ես հիմա վստահ եմ, որ իմ տեսակետը այս պահին շատ ճիշտ է, ու հերիքա օրենքներից խոսես, ձեր օրենքները երբեք ուշ չունեն։ Ախր ինչ ես դու քեզ այսքան տանջում, ինչ ես ամեն ինչ այսքան բարդացնում։ Ես չեմ բարդացնում, դու ես բարդացնում, դու Մարիայի հայտնվելուց հետո փոխվեցիր։ Ուղղակի ես շատ ուշ հասկացա։ Տենում ես, որ դու էլի ամեն ինչ խառնում ես իրար։ Ռուբեն, ես ոչ մի բան չեմ խառնում իրար, ուղղակի խնդրում եմ քեզ, արի մի պահ ամեն ինչի մասին մոռանանք, բոլորի մասին մոռանանք, չհիշենք ոչ Մարիային, ոչ մամային, ոչ Աշոտին, ոչ մեկին, խնդրում եմ քեզ, արի մեկս մյուսին լսենք, մեր ընտանիքն է, մեր երեխեն է, արի իրա կողքը լինենք, արի մի քայլ նորից դեպի Վահանը անենք, ինքը մենակ է, ինքը ոչ մեկ չունի, խնդրում եմ քեզ, այսքան տարի, 15 տարի մենք երեխուն կորցրել ենք ու սխալ ենք արել, հա, դու ճիշտ ես, դե մեր մեջի խառնողը միշտ ես եմ, դու օրենքի մարդ ես, դու միշտ ամեն ինչ իրատեղն ես գցում։ Բա որ գա, ապրի մեր հետ, հետո պարզվի, որ մեր երեխեն չի, այդ ժամանակ ինչ ենք անելու։ Ռուբեն,
մենք ոնց որ Մարիային ենք լավություն արել, տենց էլ Գրիգին կանենք, ինչ տարբերություն։ Մենք Մարիային տուն ենք տվել, սեր ենք տվել, ջերմություն ենք տվել։ Եթե դու չհամաձայնվես, ես կգնամ ու Գրիգի հետ առանձին կապրեմ։ Ու ես դա կանեմ։ Հաջողվեց հետը լեզու գտնել։ Պապ, ո՞նց է մաման։ Ռուբեն։ Մամ, Գրիգը կգա ու մինչև քննության ավարտը այս տանը կմնա։ Ի՞նչ։ Ուր։ Արի նստենք մեքենան խոսանք։ Այսօր ամեն ինչ կանեն։ Թղթերը կստորագրեն, առավոտյան տուն կբերեն։ Հասկացանք, Ռավ, ինչ եկել եմ գոռում ես։ Բա ինչ անեմ, ինչ անեմ, հն Մարիա, դու հասկանում ես ինչ ես ինձնից թաքցրել։ Լավ, Լիլիթը հելը հասկացանք, անչափահաս երեխայա, 18 տարեկանը լրացել է, իրան թվում է վերջ, արդեն ամեն ինչ հասկանում է։ Բա դու հասուն կայացած աղջիկ ես, Մարիա, ինչ ես ընկել Լիլիթի խելքին։ Ռավ, հիմա այդ կարևոր չի, կարևորը այն է, որ Լիլիթին սխափելա, ու դրա պատճառով ես այդ անմեղ մարդկանց հասցնելու էի դատարան, դու հասկանում ես ինչ կլիներ այդ ժամանակ։ Սիլավ, հեչեր անմեղ չի։ Ռավ, ես ասեցի, որ հանդիպել եմ Աբուլի հետ, այդ մարդը ապացույցները ցույց է տվել, ոնց ես այդքանից հետո ասում, որ մեղավոր է։ Ինքը մեղավոր է մենակ նրա համար, որ Լիլիթի հետ գործ է ունեցել։ Այս պատմության մեջ Լիլիթը ավելի մեղավոր է, այնպես որ հերիք է մեղադրես այդ մարդկանց, ավելի լավ է սկսի զբաղվել Լիլիթով։ Ինչ չանեմ, լսի, ես դրան սատկացնելու եմ, աղբորն էլ հետը։ Ինչի, Ռավ, ինչի, Դավիթը քեզ ինչ է արել։ Ախ, պաստորեն, դու դրա անունն էլ գիտես արդեն։ Հա, գիտեմ, ինչ կա դրա մեջ։ Չէ, ոչ մի բան, ինչ, բայց կհիշես թե լակոտը իրան ոնց էր պահում բաժնի մոտ։ Դու ամեն ինչ բորբոքեցիր։ Ինչ, մոռացի Դավիթին էլ աղբորն էլ, հիմա ամենակարևորը այն է, որ Լիլիթին հասկացնենք, որ չպետք է սահմանները անցնի, որ եթե մեծ աղջիկը, ուրեմն պետք է պատասխանատու լինի իր արարքների համար։ Լսի, չեմ հասկանում, դու հիմա ասես Լիլիթի մասին ես մտածում, թե Դավիթի, որ դրա գլուխը չջարդեմ։ Չես գում, որ սխալ բաներ ես խոսում։ Դու լավ գիտես, որ ես միշտ ճշտի կողմից եմ, ու եթե ես պատմության մեջ այդ մարդիկ անմեղ են, ես իրենց օգնելու եմ։ Իսկ այն, որ դրա աղբերը քեզ հրելու գցելա, դրան ինչ կասես, հա, խոսա Մարիա, թե էլի կշարունակես պնդել, որ ինքը մեղավոր չի։ Ռավ,
Աբուլ աղբերը ստիպեց ու համարը տվել եմ։ Ուղղակի եթե չտայի, հեռախոսս էր ձեռքիցս վերցնելու։ Խնդրում եմ քեզ էլի, ոչ մի անծանոթ համարների չպատասխանես, խնդրում եմ ուղղակի քեզ։ Այդ զուտ իմ ենթադրությունն է եղել ու սխալ ենթադրությունն է եղել։ Այ քեզ հրաշք։ Ինչ։ Ասում եմ, այ քեզ հրաշք։ Դու երբեք քո ենթադրություններով չես կիսվել ինչ որ մեկի հետ։ Ուր մնաց Լիլիթի հետ։ Ո՞ւմ ես եկել հիմարի տեղ դնում ստեղ Մարիա։ Ճիշտ ես, ես չի պետք է Լիլիթին ոչ մի բան պատմեի, որ ամեն ինչ այսքան չխառներ իրար։ Մեկա ես գտնելու եմ դրան։ Ու ինքը չի մարսելու այն, որ քո հետ տենցա վարվել։ Ռավ, դու ինձ չես լսում։ Դավիթը մեղք չունի, մի արա նենց, որ ես ավելի շատ ամաչեմ։ Ում մոտ ամաչես դրա։ Հա, Ռավ, ես առանց ամեն ինչ ճշտելու այդ մարդից շատ վատ եմ խոսել։ Դու ուղղակի չես կարա պատկերացնես ին վիճակը, երբ որ ես լսեցի Լիլիթի ձայնային հաղորդագրությունները։ Լիլիթը իհարկե դեռ կստանա իր պատիժը այս ամեն ինչը սարքելու համար, բայց մեկ այ ես չեմ կարա մոռանամ այն մարդուն, ով քո հետ սենց ավարվել։ Ռավ, արի քայլենք դեպի տուն ավելի լավ է։ Չէ, մենք չենք ավարտել, դու պետք է հասկանաս, որ Դավիթը մեղք չունի։ Մարիա, ինչ տվյալներ ունես դրանից։ Ես ինչ եմ ասում, դու ինչ ես խոսում։ Քեզ թվում է, որ ես հիմա ինչ-որ բան ասելու եմ։ Դա դու կարաս մի պահ գոնե հիշես, թե մենք ով ենք իրար համար։ Մենք հիմա մեր անձնականը չենք քննարկում, ես հիմա քո հետ խոսում եմ որպես մասնագետ։ Ինչ։ Հասկացի ասածս ոնց ուզում ես։ Ես արդեն շատ ա։ Ես արդեն շատ ա, Մարիա։ Նորմալ չի, որ դու իմ մոտ ես իմում սենց պաշտպանում ես։ Նորմալ չի։ Գիտես ինչն ա աննորմալ։ Որ Լիլիթը չարաշահել ա եւ իմ վստահությունը, եւ իմ խիղճը։ Այդ նորմալ չի։ Իսկ ես հիմա փորձում եմ անմեղ մարդուն հեռու պահեմ խնդիրներից։ Նավ պարզ է ամեն ինչ քո հետ։ Վերջ, Մար, դու գիտես չէ, որ ես քեզ շատ եմ սիրում ու քո համար ամեն ինչի պատրաստ եմ։ Ոչ մի բան չես անի, չէ։ Չէ։ Խոստանում ես։ Տես, հավատում եմ։ Մենակ խնդրում եմ քեզ, Մար, սրանից հետո ոչ մեկի իմ մոտ մի պաշտպանի ու մանավանդ տենց սրտացավությամբ, որովհետև ես ինձ կորցնում եմ։ Եղավ։ Դու մենակ իմն ես։ Կաղա ներս գաս։ Չէ, գործեր ունեմ։ Ռավ։ Խոստացել եմ, չէ՞, Մար։ Լավ, դե ուրեմն ես տուն գնամ։ Տանը շատ խառը իրավիճակները չես պատկերացնի։ Ինչ ա եղել, պատմեմ։ Պատասխանի արա։ Մեկա գտնելու եմ քեզ։ Արի, մամ,
Ուղակի ուզում էի տեսնեի ոնց ես։ Լավ եմ։ Ես չէի ուզում քեզ նեղացնեի։ Ես չեմ նեղանում, մամ։ Ուղակի ուզում եմ, որ դուք էլ ինձ հասկանաք։ Մամ, ես քեզ հասկանում եմ։ Բոլորս են քեզ հասկանում։ Չէ, ոչ մեկդ ինձ չեք հասկանում, ոչ մեկդ։ Ինչ ես տենց մտածում։ Բարի գիշեր, ես պետք է գնամ քնեմ, որ վաղը լավ տրամադրություն ու տեսք ունենամ, վաղը շատ կարևոր օր է իմ համար, բարի գիշեր։ Հան, Դավիթին զանգում եմ, անհասանելի է։ Ու ինչ իմանամ, դու ասա, հուսով եմ ոչ սպանել ես, ոչ էլ նես տեղումա, որտեղ հերախոս մոտը չկա։ Անի, ինձ ում տեղն ես դրել։ Լավ, կատակ եմ անում, խոսացիք, նորմալ է ամեն ինչ։ Հա, խոսել ենք իրար հետ, հասկացել ենք իրար, ավելին ասեմ, նույնիսկ ներողություն եմ խնդրել։ Տնաշենն ես բաներս ասում, մարդու խնդալը գալիս է։ Լավ, էլ մի չափազանցրու։ Մի խոսքով կարող եմ հանգիստ լինել, հա, իմ ընկերոջ համար։ Հա, հանգիստ քնի։ Դե, բարի գիշեր։